Հիմա դուք այս պահին խոչընդոտում եք իրանց բնականոն աշխատանքը։ Հիմա ես որպես ոստիկանության ինչ ենք խանգարում եք մուտքը, մի քիչ դժվար է կանգնել, արեք այսքան կանգնեք, կբացվի։ Դե հիմա դուք էլ ուզում եք ներս մտնեք, մինչև թույլտվություն չլինի, ներս չեք մտնելու։ Հիմա բարի ելեք, նորից գնացեք, արդեն իմացանք, ես կպատասխանեմ։ Թույլտվությունը ո՞րն է, ցավոտ կանեմ։ Քննչական ենք ուզում բարձրանան, խոսքը երկու հոգի բարձրանան, դենան ինչ պատասխան, դրա թույլտվությունը ո՞րն է։ Հարց ունենք քննիչի հետ։ Ախր հիմա լյուբոյ մի հատ սովորական քաղաքացի պետք է գա թույլտվություն հարցնի, կա քննչական բարձրանալու համար։ Անցագրային ունեն։ Բայց մարդը բարձրանում, մեկին հարցրեք, տեսեք քննչական է բարձրանում։ Եթե բարձրանում են, անցագրային ունեն։ Թույլ են տալի, մտնում են, չէ, սպասում են մինչև թույլ են տալի։ Մնացածն էլ անձնագրային են եթում կամ պարեկային ծառայություն են եթում։ Հիմա դուք դրել եք, որոշում եք, թե ով ուր է եթում։ Դուք ուզում եք ելնել քննչական, ձեզ թույլ չեն տալի։ Ես էլ կայնել եմ ստե, որ թույլ չեն տալի։ Հորդորում եմ, գնացեք նորից ձեր հետ, ձեր տեղը։ Ձեզ պատասխան կտան, ոնց որ գրավոր։ Չեն տալու պատասխան։ Սարգսյան ջան, չեն տալու, չեն տալու, չեմ հավատում։ Ես այս պետությանը Հիմա դուք տենց եք ասում, ոնց որ ավելի բորբոք եք այս սաղից։ Հիմա մենք, եթե մենք մեր մեջ պայմանավորվանք, որ ինչ որ մի բան անենք, այնպես կանենք, որ զավոդը չենք գա, այնտեղ չենք հավաքվի, ուրիշ ձև կլուծենք այս հարցը։ Դրա համար ուզում ենք խաղաղ ճանապարհով, Սարգսյան ջան, չենք ուզում անօրինակ։ Բողոքի ակցիա է, որը որ նշանակում որ մեր խոսքը հաշվի առնեն։ Պատժվելու ենք, հարց չկա։ Եթե ես գիտեմ իմ երեխան սոված պետք է մնա, ոչ թե որ պատասխան, բոլորից կանգնացրել են նստել։ Բախի մի հատ չեք գնում, անօրինական մեզի հանել են զավոդից։ Հիմա ձեզի դիմում ենք, արեք մի բանով օգտակար լինեք։ Անօրինական են հան։ Պարոն Սարգսյան, մեզի անօրինական հանել են զավոդից։ Կարաք մի հատ բան անեք, այդ հանք, զավոդ մեր աշխատանքին։ հունով աշխատենք։ Անօրինական են հանե։ Կարամ անունն էլ ասեմ ով է հանե։